Kristallayn Համով ջուր պատմական աղբյուրից Գիտեք, պատերազմը շարունակվում է եւ այդ հարաբերական անդորը դա պատերազմական հարաբերական անդոր է, երբ հակառակորդը հերթական անգամ խոշոր մասշտաբի հարձակումից հետո գրավել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներին ստրատեգիական նոր դիրքեր, մեծ կորուստներ է պատճառել հայոց բանակին, մարդկային ուժի, զինտեխնիկայի եւ օպերատիվ իրավիճակի հարցերում, լուծել է այս էտապում իր առջև դրված խնդիրներից մեկը եւ հարաբերական հանգիստը օգտագործում է նոր ուժերի եւ միջոցների կենտրոնացման եւ նոր օպերատիվ հաջողություններ ձեռք բերելու համար։ Ես կասեի, որ դա Փաշինյանական իշխանության հերթական եւ հայ ժողովրդի հերթական ծանր պարտություններ, քանի որ Փաշինյանական իշխանությունը այսօր գործում է ադրբեջանա-թուրքական ուժերի հետ համատեղ, դավաճանելով Հայաստանի ազգային շահերը, ապա իրականում դա պատերազմի հարաբերական հանգիստն է, այն ոչ մի կապ չունի ոչ խաղաղության, ոչ պատերազմի ավարտի հետ։ Ես ներկայացնեմ իրավիճակը։ Կապանում Հայաստանի Հանրապետության դիրքերը, բավականին անմխիթար էին, եթե համատենք ադրբեջանական դիրքերի հետ։ Մի քանի բնակավայրեր կտրված էին հիմնական ճանապարհներից, եւ այդ մի քանի գյուղերը գտնվում էին անկլավային ադրբեջանական ուժերի վերահսկողության ներքո։ Թուրք-ադրբեջանական ուժերը օգտվելով հայոց բանակի թուլացումից եւ այս իշխանության ապիկար հակազգային պաշտպանության ոլորտում քաղաքականությունից կարողացան հարվածելով խոշոր կորուստներ պատճառել, մարդկային կորուստներ պատճառել եւ բարելավել իրենց դիրքերը ընդհուպ մոտենալով 8 բնակավայրի եւ ընդհուպ վերահսկողություն կատարելով ոչ միայն այդ բնակավայրերի վրա, այլ այդ բնակավայրերը սնուցող ճանապարհների վրա վերահսկողություն ստանձնեցին։ Մենք ունեցանք մարդկային մեծ կորուստներ եւ ցավով, այդ կորուստների դիակների մեծ մասը դեռևս չեն վերադարձվել հայկական կողմին, այդ մեր հերոս տղաները, մեր հերոս զինվորների դիերը դեռևս թափթփված են անտառներում, ծորակներում եւ ծաղուր ծանագի առարկային դառնում թուրքերի կողմից։ Ես ուզում եմ ասել, որ այս ժողովուրդ, այս իշխանություն ոչ միայն պարտության տարավ մեր ազգին, ոչ միայն կոտորեց մտածված, կոտորվեց, ծրագրավորված կոտորեց հայ ազգի սերուցքը, այլ նաեւ այսօր ծաղրում է մի ամբողջ ազգի սկվոր ծնողներին դիերը չվերադարձնելու։ Այնուհետև Գորիսի Խնածախի տեղի Կորնիձորի Խնձորեսկի հատվածներում ադրբեջանցիները խորացել են հայկական տարածքներ, զբաղեցրել են բավականին մեծ գյուղատնտեսական հողեր եւ բարվոք դիրքեր ունեն հայկական կողմի հանդեպ։ Եվ անկեղծ ասած, այդ կողմի պաշտպանությունը շատ անմխիթար վիճակում է։ Այն գտնվում է, գիտեք, ոչ թե սիրողական, այլ բարձիթողի վիճակում։ Եվ ասեմ ձեզ, որ ամբողջ ռազմաճակատի գծում մենք մի քանի անգամ փաստեցինք, որ 2 տարվա ընթացքում ոչ մի շինարական աշխատանքներ, ինժեներական, ռազմաինժեներական աշխատանքներ չէին կատարվել այդ հատվածներում։ Ցավոք սրտի այսօր նույնը շարունակվում է։ Պրիմիտիվ, հասարակ ինժեներական գործիքներ չի տրվում բանակին, հրամաններ չի տրվում։ Հիշում եք, որ մեր ելույթներից մեկում մի քանի ամիս առաջ մենք ասացինք, որ քրեական գործ է հարուցվել այն սպայի նկատմամբ, ով իր փողերով տրակտոր էր տարել, որպեսզի խրամատներ փորվեր։ Քրեական գործը դեռ կա։ Եվ ինձ հասած տվյալներով այդ սպային պատժի ենթարկեցին այդ շինարական աշխատանքներ կատարելու համար։ Հաջորդը, Սիսիանի հատվածում, Խնձորեսկի, Գորիսի, Վերիշենի, Խնածախի հատվածում, դեռ Խնածախում մի քանի 100 մետրի վրա են գյուղից ադրբեջանցիները դիրքավորվել, մինչդեռ սահմանը, Խնածախի այգիները գյուղից մի քանի կիլոմետր հեռու են գտնվում, Գորիսում իջել են 4-ից 8
կիլոմետր հեռավորության վրա, Սիսիանի Նորավան գյուղից գտնվում են 6-7 կիլոմետր հեռու, իսկ Երևան Մեղրի ավտոմայրուղից գտնվում են 2240 մետր հեռավորության վրա։ Այնպես է ստացվել, որ շատ գյուղատեսական տեխնիկա է մնացել, որ խոտ քաղի եւ վարուցանքի տեխնիկա է մնացել ադրբեջանական գրավյալ տարածքներում եւ Սիսիանում մարդիկ բողոքում էին այդ մասին։ Բացի դրանից հսկայական վնաս է կրվել նաեւ տնտեսությունները։ Հսկայական վնաս են կրվել տնտեսությունները խոտհարքների, խոտի, փայտի եւ մնացած պարագաների առումով։ Հաջորդը, որ ես ուզում եմ անդրադառնալ, դա Ջերմուկի եւ Շորժայի դեպքերն են։ Եվ Ջերմուկում եւ Շորժայում դեռևս մեր հերոս սպանված տղաների դիերը չեն վերադարձել ադրբեջանցիները։ Ջերմուկի հատվածում դուք գիտեք, որ մի քանի հազար, տասնյակ հազարին հասող ոչխարի հոտեր են քշել տարել թուրքերը, խոշոր եղջերավոր եւ ոչխարի մանր եղջերավոր անասունների հազարավոր, մոտավորապես 6-7 հազար գլուխ անասուն է քշվել եւ տարվել։ Հովիվները մի կերպ մազապուրս փրկվել են եւ փախել են, եւ թուրքերը այդ հոտերը, ընդ որում մի քանի օր այդ հոտերը անտեր վիճակում են եղել, հետո թուրքերը եկել քշե ու տարել են այդ հոտերը։ Այսինքն տնտեսական մեծ վնաս է տրվել, եւ ինչպես ինձ հայտեցին այդ սեփականատերերը, պետությունը ոչ միայն իր վրա չի վերցրել վարձահատույց լինելու մեխանիզմը, այլ ընդհանրապես չի մասնակցում այդ գործընթացներին եւ գտնում է, որ խաղաղություն կնքելուց հետո այդ հոտը կվերադարձնի այդ մարդկանց։ Վարդենիսում ես խոսել եմ իմ մարտական ընկերների հետ, այնտեղ նույն վիճակն է։ Եվ այսօր ասեմ, ամբողջ ռազմաճակատում տարօրինակ ինքնահանգստացում է ապրում հայ ժողովուրդը եւ հայոց բանակը։ Բանակը ընդհանրապես այսօր բանակը գտնվում է անմխիթար վիճակում։ Այսօր բանակը կտրված է, բանակը կտրված է։ Այսօր բանակը կտրված է պետությունից։ Պետությունը այսօր չի հոգում բանակի հոգսերը։ Ընդհանրապես տեղական դիմադրական ուժերը փոշիացում է դիտավորյալ։ Բանակը չի սպառազինում եւ բանակը հագեցած չէ անհրաժեշտ պարագաներով։ Դուք գիտեք, ինչ սարսափելի բաներ է կատարվել այս պատերազմի ժամանակ։ 2S300 համակարգեր են ոչնչացվել։ Ինչու՞։ Ինչու՞ դրանք, որի տեղորոշումը ադրբեջանցիներն իմացել են, չեն աշխատել, որպեսզի գոնե ինքնին պաշտպանեն։ Երբ նայում ես խորությամբ այդ բոլոր երևույթներին, ապա մեծ կազմակերպված դավաճանության ապացույցներ ես ձեռք բերում։ Ինչպես կարող է S300-ը իրեն չպաշտպանել։ Եվ ինչպես կարող էր 2020 թվականի մեր կորիստների 60% լինեն անօթաչու թրչող սարքերից, եւ անցել է 2 տարի, մենք ոչ միայն չզինվեինք պայքարելու միջոցներով, դրա դեմ պայքարելու միջոցներով, այլ նորից կրեինք նույնքան զոհ։ Ես ասել եմ եւ հաստատում եմ, իմ հաշվարկներով 400 զոհ ունենք մենք, 700 վիրավոր։ Եվ այդ թիվը կամաց ցավոք սրտի համալրվում է։ Ինչու է։ Ուրեմն կամ ես ուզում եմ մի հարց տալ։ Ինչն է պատճառը, որ Հայաստանի Հանրապետության պետական կառավարումը այսօր մեկուսացել է Հայաստանի Հանրապետության առջև ծառացած ռազմական խնդիրներից։ Պետական կառավարման ոչ մի մարմին ընդգրկված չէ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների պաշտպանության գործընթացներում։ Ինքը կարծես թե ազգային ժողովը, նիկոլական այս բանդան, թուրքահապատակ բանդան, կարծես ոչ մի կապ չունի։ Եկ գիտես այսօր իրենց ենթակա տեղեկատվական միջոցներ ստեղծում են տեղեկույթ։ Դե Նիկոլը ինչ անի, եթե Ալիևը հարձակվեց։ Նիկոլը խեղճը ինչ անի։ Նիկոլ ողորմելին ինչ անի։ Նիկոլ հարիֆը ինչ անի։ Հասկանում եք, անկարծես այնպիսի մի խոսք է, որ փողոց սրբող մի հատ կնոջ մասին ենք խոսում, որը ոչ մի իրավունքներ, պարտականություններ, պատասխանատվություն չունի այս երկրի ճակատագրի համար, եւ ոչ թե իշխանությունը զավթած,
օտարահպատակ Նիկոլի մասին, վարչապետի մասին են խոսում։ Սա այն վարչապետ էր, որ հարբած ծաղրած ու վիճակում ասես, ոչ ոք չկասկածի իմ հրամանատարական ունակությունների վրա։ Եվ պարզվեց, որ ինքը ճիշտ էր ասում, ոչ ոք չպետք է կասկածի, բոլորը պետք է վստահ լինեն, որ ինքը որպես հրամանատար պարզապես տականքության և հիմարության բարձրագույն դրսևորումն է, որը ազգին տարավ այդպիսի կորուստների։